Ողջույն, ես Մարինե Աղաբեկյանն եմ, Արցախից բռնի տեղահանված։ Մասնագիտությամբ բուժակ եմ, արդեն 2 տարի է ապրում եմ Գյումրի քաղաքում, բայց մինչև հիմա աշխատանք չունեմ։ Արցախում իմ օրս սկսվում էր շատ հաճելի, մաքուր օդով և սուրճի համով բուրմունքով։ Բժիշկներով և քույրերով վերակենդանացման բաժանմունքում սուրճ էինք ըմպում, դրանից հետո դուրս էինք գալիս մեր անտառի ծառերի տակ, այսինքն մեր զինվորական հոսպիտալը գտնվում էր Արցախի գողտրիկ գեղեցիկ անկյուններից մեկում։ Ոնց որ բան չլինի, հենց մտնում ես, այնքան մաքուր էր ամեն ինչ, և զինվորների մաքրությունն էր տեղը, և քույրերի դիմահարդարումը գեղեցիկ, մեր այդ ժպիտը կյանք էր տալիս մեր հիվանդներին։ Բժիշկներով, քույրերով շատ լավ էինք իրար հետ, իջնում էինք, մենք մեծ լիճ ունեինք։ Այդ լճի ալիքները մեր ոնց որ հոգիները սենց հանգստացնի, մեր շատ լավ էինք զգում։ Հետաքրքիր խնջույքներ ենք ունեցել, անգամ մեր ժանգյալով հացն ենք պատրաստել, այդ խոտերը կար մեր հոսպիտալի կողմերը, մենք 65 հատ ժանգյալով հաց ենք թխել, բժիշկ, քույր, զինվոր չի տարբերվել, բոլորը համտեսել են։ Այսօրվա օրոք էլ, որ հանդիպում ենք մեր զինվորներին, ու իրանք էլ են հիշում այդ նույն բանը, ու իրանք էլ հաճույքով օգտվում էին մեր ժանգյալով հացից։ Շատ էինք կարոտում այդ օրերին։ Հիմա արդեն ինձ զգում եմ, թե այս պատմությունը, որ պատմում եմ, ինձ պատկերացնում եմ այն նույն տարիքին, այդ նույն հատվածում, ու ինձ շատ լավ եմ զգում։ Շատ լավ պահեր ա եղել, մեր երեխաներից լավ պարել են, անգամ երգասողներ ենք ունեցել, Վարշամը և Դավիթը շատ լավ երգել են մոր մասին երգը, ունեցել ենք լավ զինվորներ, որոնց պատրաստել ենք առաջին օգնություն են ցույց տվել իրանց զինվորների միջև հոսպիտալ հասնելը, ունեցել ենք շատ լավ տղաներ, որոնք հայրենասեր էին ու մեծերին հարգող էին։ Դե հիմի մեկ-մեկ պատահում ենք, այդ նույն հարգանքը ստանում ենք մեր զինվորներից։ Ես ուրախ կլինեմ, որ այդ միասնությունը պաշտպանվեր, ասենք, որ Ղարաբաղցի հայաստանցի չլիներ, էլի, այն ժամանակներում ավելի լավ էին, քան ասենք հիմա են զգում դա։ Այն ժամանակ չկար այս պառակտումը, չգիտեմ ես որտեղից է աճել, բայց մեր զինվորները այնքան լավն էին, անգամ 2-3 պոստում քաղցրավենիքի կարոպկեն պահում էին, բերում տալիս իմ սիրելի բուժքույրին։ Ես չգիտեմ այդ երեխաները, սկի մենք չենք կարա այդ քաղցրավենիքը պահենք 1 ամիս, 2 պոստ, ու վրեն գրած բերում էին իմ սիրելի բուժքույրին։ Այդպիսի լավ հետաքրքիր երեխաներ ենք ունեցել։ Ես կարոտում եմ մեր այդ լավ օրերին, ճիշտն ասած։ Այնտեղ ոգևորված աշխատանքի ենք գնում, մտածում ենք, որ քանի մարդկանց կյանք փրկեցինք, իսկ այստեղ, որ աշխատանք չունենք, կաշկանդված ենք, ոնց որ թե մենք ոչ մի բանի պիտանի չլինենք, շատ վատ ենք զգում։ Ոչ մի հատ տենց աշխատանք ունենք, չգիտեմ, ում դիմում ես, ասում են Արցախից եք, չենք վերցնի, թեկուզ խանութում վաճառողուհի չեն վերցնում։ Չգիտեմ, կանացի գործը ավելից սկսած միջև պաշտոն, մենք այն մարդն ենք, որ ամեն պաշտոնում եղել ենք, 4 պատերազմի մեջով անցել ենք։ Ուսանող ժամանակվանից սկսած 16 թվին, սկզբինը 92 թվականին, ուսանող ժամանակ բազմաթիվ կյանքեր ենք փրկել, անգամ մեր սեփական արյունը չեն խնայել, 16 թվին այդ ապրիլյան քարորիա պատերազմի ժամանակ, արդեն երեխեք ունեի, փոքր էին, վախը սրտներումս ապրել ենք, բայց ոչ միտեղ էլ չենք տեղափոխվել, ու 6-րդ օրը դադար եղավ, ամեն ինչ իր տեղը ընկավ։ 20 թվականին այդ ահավոր էր էլի, բայց գոնե փառք այդ 20 թվականի դուրս եկածին, այս վերջի 23 թվականին ահավոր ձևով դուրս եկանք, շատ խայտառակ վիճակով։ Ես կուզենամ մեծ շնորհակալություն հայտնել Սասուն Սուրենի Շաբոյանին, քանի որ հայրս ծանր վիճակում էր, ոտերը չէր աշխատում, անկողնային վիճակում էր, շատ խորին շնորհակալություն եմ ասում Սասուն Շաբոյանին, որը իմ հորս դուրս է հանել տնից։
հաճիշտ է համայնքի ղեկավարն էլ մասնակից եղել, ասել է որ անպայման կհանենք, բայց նորից եմ ասում, Սասուն ջան, շատ շնորհակալ եմ ձեզ, ես դա չեմ մոռանա։ Արդեն հայրս չկա, ճիշտն ասած, երկրորդ տարին է լրանում, հայրս մահացավ հոկտեմբերի 6-ին, Երևանի վիրահատարանում, աղիքային արյունահոսության խնդիրներ կար, չկարողացան կյանքը փրկել։ Ինչ որ է ամեն դեպքում չմնաց, թուրքի բաժին չեղավ հերս։ Այ դրա համար շնորհակալ եմ եւ համայնքի ղեկավարին եւ Սասուն Շաբոյանին։ 2023 թվականին մեզ գցին շրջափակման մեջ։ Դեկտեմբերի 12-ն էր, սկզբից գազը կտրեցին, Դրամբոն գյուղում քաղաքատիպ էր, եւ ասֆալտ կար, եւ գազը կար, եւ ջուրը կար, ամեն ինչ նորմալ ընթանում էր։ Երեխաները դպրոց էին գնում, գազը կտրեցին, հետո վառարան դրեցինք, փայտ տարանք ծնողներով, էլի խնդիր չունեցանք։ Դե գյուղում շատ լավ էր, ասեն գազը կտրեցին, բայց մենք վառելափայտ ունեինք, անտառները մոտիկ էր, շատ հեշտ էր Արցախում ապրելը։ Նույնը դպրոցում կանգ չառանք, ուտելիքի համար այդքան շատ չնեղվեցինք, քանի որ մենք լավ ճոխ հողամաս ունեինք եւ ամեն ինչ լավ առատ եղել էր։ Հիմնական հարցը, ասենք, պիսոկներ, ձետներ, որ չունեինք, մնացածը ոչինչ էլի, երեխաները կատակ էին անում, մամ, սաղորում ես կարտոշկա ես տալիս, մի օր ժարիտ, մի օր էփած, մի օր չգիտեմ ինչ, տարբեր, տապակած, մի խոսքով երեխաները արդեն օրը 3 անգամ երբեմն լինում էր, որ կարտոշկա էին ուտում, կամ լոբի էին ուտում, բայց երջանիկ էին, թեկուզ այդ կոնֆետը չկար, այդ շոկոլադը չկար, բայց երեխաները ավելի երջանիկ էին, քան հիմա։ Հիմա այդ ամեն ինչը կա, թեկուզ սոկը շատ են սիրում, հիմա կա, բայց իրանք երանի են տալիս Արցախի այդ շրջափակման օրերին։ Ժողովուրդը բերեցին այն ճանապարհների ավազը հավաքին, որ ձմեռը շաղ էին տալիս, որ այդ ձույնը, սառույցը հալվի, մեր 5 կանայք բերեցին այդ ավազը մաքրին, լվացին, էփեցին, ստացանք մաքուր աղ։ Այսինքն մեր արցախցին, մեր Ղարաբաղցին արարող մարդ է, աղը սարքին, քաղաքին օգնեցին, չնայած վառելիքը չկար, ձիով, էշով, ինչով ասես մեր քաղաքին, մեր գյուղերը պահեցին, ժողովուրդը հավաքեցին սնունդ, ով ինչ ուներ, այտենց ասենք քաշով չէր, ով ինչ ուներ, դդում էր, լոբի էր, կարտոշկա էր, ինչ ունեինք, մեր քաղաքին պահում էինք։ Ինձ թվում է մեր Ստեփանակերտի ժողովուրդը երևի դա շատ լավ հիշում են, եւ նորից իրանք նույնպես իմ նման երանի կտան, որ այն լինեն իրանց տանը, իրանց օջախում, այդ նույն էփած կարտոշկան ուտեին, այդ գյուղից հասած ինչ որ մի լոբի ուտեին, լավ էր անցնում, մենք դժգոհ չենք, 3 մեշոկ ես ալյուր ունեի, մեր հարևան Վիտալիկը ցորենը համաչափ ժողովրդի վրա բաժանեց, տարան աղեցին, բերեցին, մեր գյուղի ժողովուրդը, մեր համայնքի ղեկավարը շատ լավ ապահով պահել է, որը չուներ, մեկը օճառը չուներ, տալիս էինք, մեկը ամանի հեղուկը չուներ, տալիս էինք, մեկը ալյուրը չուներ, մեկը կարտոշկեն չուներ, մեկս մյուսից օգնում էինք, շատ լավ համախմբած, մի ընտանիքի նման ապրում էինք, անգամ դուրս գալու ժամանակ էլ ես էլի ոչ մի բանի կարիք չունեի, 3 մեշոկ ալյուր ունեի, 50 հատ բալոն բանկա էինք փակել մեր բոստանից, վարունգ պամիդոր, լոբի, թթու էինք դրել, ամեն ինչ շատ ճոխ, հացն էլ թխում էինք, էլ ոչ մի խնդիր չկար, երեխաների դպրոցը նորմալ էր, պեչկը դրել էին, վառարանը դրել էին, փայտը տարել էինք, գազը կտրել են, հո չենք մեռել, շատ լավ էլ ապրել ենք, դժգոհ չենք, մեր Ղարաբաղում ապրած կյանքը մեզ համար շատ ընտիր է եղել, դժգոհություն չկար, պատերազմը, որը սկսեց արդեն կեսօր էր, 13:15-ներ, մեր Ղարաբաղի լեզվով ասած 1:15, երեխաները դպրոցում էին, ես տանն էի, հերս անկողնային պարկած էր, այդ ահավոր գմփոցներից հերս լավ չէր լսում, ասես Մարին, ես ինչ ա եղել, պատերազմը սկսվել ա, ասի չէ, պապ, չէ, դե հիվանդ էր, ինչ ասեի, այդ ժամանակ մեծ քուրուս Երևան է ապրում,
Երևան էր ապրում, զանգում է, բա ստեղ Հայաստանում ասում են Ղարաբաղում պատերազմը սկսվել է։ Մարին ոնց եք, ինչ եք, ու մինչև ես հեռախոսը անջատեմ, արդեն այդ ձեները քուրս էլ լսեց ու սկսեց լացել, բախի ես խափում, ճիշտ է բան, ասի չէ, ճիշտ չէ, չի սկսվել, ես ուզում էի իրան հանգստացնեմ ու այդ պահին լացով, գոցով երեխաները դպրոցից եկան տուն, մամ մենք թուրք ենք տեսել, թե դպրոցում ում են տեսել սև շորերով, թե ինչ են տեսել, ուսուցիչները երեխեքին բաց են թողել, որ գնացեք ամեն մեկը գնա իր ծնողի մոտ։ Ու այդ ժամանակ աղջիկս էր շատ վախել, տղաներս այդքան չէին վախել, լացով եկան տուն, տանել դե այդ պայթուցից պատուհան շուշեք, բուշեք ջարդվեց, շատ ահավոր դղրդում էր, ու սենց գյուղը ծխի մեջ կորել էր, ահավոր էր, մտածում էինք, որ ապրիլյան պատերազմի նման, էսա կդադարի, կվերջանա, ժողովուրդը հոգսը կքաշեն, բայց այդպես չեղավ, ես սովորական քաղաքացի եմ, բայց արդեն պատկերացնում եմ, որ դա կազմակերպված պատերազմ էր, թե չէ մեր տղաները շատ լավ էլ կարողանում էին պայքարել, ամեն ինչով էլ պայքարում էին, անգամ մեր Հաթերք գյուղը, մեր հերոս Հաթերք գյուղը կյանքում պարտված չի եղել, մերոնք այն որսորդական հրացան, համար 16-ով, համար 20 հրացաններով պայքարել են, ոչ մի օգնություն էլ, ոչ մի տեղից էլ չի եկել, բայց մեր տղաները, քանի որ բարձունքում են եղել, բարձունքը շատ մեծ դեր ունի, ոչ մի թուրք էլ ռիսկ չի արել, ժայռով բարձրանա Հաթերք, անգամ այդ որսորդական հրացաններով մենք մեր հայրենիքը պահել ենք։ Ես չեմ հասկանում, այս սա ոնց եղավ, որ հանկարծ ժողովուրդը թողին դուրս եկան, այդ օրը մնացինք, բայց պայթոցները չէր դադարում, կրակոցները չէր դադարում, ահավոր վիճակ էր, 20 թվականին փառք, ոչ փառք 23 թվականին, միտումնավոր, դիզվառելիք չունեին, 3 ավտոմեքենան թողինք, ծնողները հիվանդ ծանր վիճակում, սաղ համարյա կալյասկով հանին, չգիտես ինչ ահավոր վիճակ էր, դուք պատկերացնում եք այն առաջվա ցինկի վաննեկի մեջին, սամակատի վրա, տատիկներին գցել են մեջը, քաշտալով հանել են, այդ ձևով ա եղել, շատ խայտարակ վիճակ ա եղել, մեկը սայլակի վրա, մեկը ամուսինը հաշմանդամ ա եղել, շալակել ա դուրս եկել, տատիկը թողել տանը, Իմիջայլոս Վաղուհազ գյուղում մի քանի տատիկներ ա մնացել, Հարգոմեր գյուղում մի քանի տատիկներ ա մնացել, դե իմի չգիտեմ, թե կենթանի են, թե մահացած են, թե մորթած են, չգիտեմ, բայց հաստատ գիտեմ, որ 92 թվականին, որ մենք դուրս ենք եկել, այդ ժամանակ Ծովինար անունով մի հատ կնոջ էլ է մորթել, իրա ամուսնունել, փոքր երեխունել, քանի ծեր մնացել էր 92 թվականին, մորթել էին, հաստատ այդ ես գիտեմ, մեջը եղել եմ, այդ ընթացքում մենք ուսանող ենք եղել, նրանից հետո, որ տարուկես հետո վերադարձել ենք, այդ դիակները դեռ եղել են, թուրքը այդ կենթանին է, նրա հետ ոչ մի համերաշխություն, ոչ մի առևտուր, ոչ մի բան չի կարելի անել, թուրքը մենակ մեռած վիճակում ա լավ, ես այդ կարամ ասեմ, ամսի 29-ին էլ առավոտը 5 րոպեի ընթացքում արդեն մենք դուրս եկանք ուրիշի ավտոյով, մեզ 5 րոպե ժամանակ ա եղել, անգամ փաստաթղթերը չենք վերցրել, չգիտեմ, դա պատմելու բան չի, մոռացվելու բան չի, այդ ձեները, երեխաների լացու աղաղակները մինչև հիմա իմ ակաժների մեջ է, մի կերպ դուրս ենք եկել, մեզ փրկել է ոսկու հանքը, քանի որ թուրքերը մտել են ոսկու հանքը, նրանց հիմնականում հանքերն էր պետք, ուրեմն ամսի 20-ին առավոտը արդեն հաց էի թխում ճիշտ ասած, կիսուրս, կեսրարս, մեկ էլ հերս, այդ բոլորը սաղ ծեր են, անկողնային վիճակ էր, իրանք մեր հետ չէին ապրում, կիսուրս ու կեսրարս, ապրում էին Հարությունագոմեր գյուղում, գիշերվա ժամը 3-ին, իմ տալս, իրա ամուսնու հետ, ավտոյով բերում են, այդ մեր կիսուր կեսրարս գցում մեր տուն, հելա ասում են, կարող է առավոտը հետ գնանք,
չգիտեմ, ինչ կլինի, բայց առավոտ ժամը 8-ին 5 պակաս, այսինքն 7:55 մեր համայնքի ղեկավարը մարդ է ուղարկում Մայրին, ասեք թող երեխեքին վերցնի, 5 րոպե ժամանակ ունի, գալիս է թող գա, չէ թող մնա, գնում ենք։ Իսկ ես էլ արդեն նախաճաշ եմ պատրաստում, հաց եմ թխում։ 2 հատ հացս թխած, մնացածը գնդած, 2 հատ հաց եմ հասցրել թխեմ, որ այդ ժողովուրդը սոված չմնան, մեկն էլ այդ իմ թխած հացը վերցրի, մի կտոր պանիրի հետ, մի հատ շիշել ջուր, երեխաներս տկլոր, էլ ստիպված վերցրի դուրս եկա, լացելով, որ ծնողներս մնացին։ Գործ չունեից այդ մեծերի հոգսը ես կքաշեմ, այո, համայնքի ղեկավարի հրամանով, 5 րոպեի ընթացքում ես իմ երեխաներիս, 3 երեխաներիս վերցրի, եկա տեղել չկա, կանաչ գույնի մի հատ Ժիգուլի էր հին, թե ումն էր, ինչ էր, այսինքն համայնքի ղեկավարն էլ տուն ա եղել, որ 3-4 ավտոյի բանա, դիզվառելիք էր տվել, հաշվի էլ չի առել, որ մեր տանը հիվանդ մարդիկ կան, պարկած կան, փոքր երեխաներ կան, մեր ավտոները թողեցին տանը կանգնացրած, ես ոտով դուրս եկա, համայնքի ղեկավարը բերեց այդ կանաչ Ժուգլիով, մեզ ուղարկեց մեջը, մի երևի 8-ից 10 մարդ կար, 8-ից 10 մարդ կար, երեխաները մեկը մյուսի գրկում էր, այսինքն այդ Ժիգուլիից ինձ հասել է 2 մարդու տեղ, ես աղջկաս էի դրել գրկումս, մեզ տղաս էլ փոքր տուս էր դրել գրկումս, անգամ եթե ուզենայինք ինչ-որ վեշել բերեինք, տեղ չկա, սա ինչ-որ կազմակերպած հանցագործություն էր, թե ինչ էր, բերեցին մեզ օդանավակայան Ստեփանակերտում, խաբեցին, որ հետ տուն են գնալու, պետք չի, որ ավել վեշ վերցնեք, անգամ փաստաթուղթ էլ չէինք վերցրել, ասում է բանա, հետ տուն են գնալու, 2 օր ա մնացել, ինչ որ է մեզ լավ խաբեցին, բայց ինչ ճիշտներ, արդեն մտել էին, ասում են մտել են ոսկու հանքը, Զադեժկան տեղ է, արագ դուրս եկեք, միջև իրենք հանքում ուշանան, մենք պետք է հասցնենք դուրս գանք, ու այդպես էլ մենք առանձին դուրս եկանք, ժամը 3-ի կողմերը հազիվ հորս հասցրին ինձ կալասկով, նրանից հետո էլի կրակում էին, հենց այդ մեր բանը այրապորտը, որ ասում ենք, Մալուբալու կար, թուրքի գեղներ, հայերը որ վերցրել էին, այդ Մալուբալու գյուղերից պուշկան խփում էր ժողովրդի վրա, մինչև չգնացինք ռուսների այդ մոտ, սպիտակ դրոշը որտեղ դրած էր, որպես սահման, մինչև չհասանք այդ այրապորտի սահմանը, ցանկապատը ներս չմտանք, այսինքն ժողովրդին ամբողջը հավաքին տեղ, մարդ կար սոված էր, գոնե մենք մի հատ հաց ունեինք, ոչ ջուր կար խմելու, ոչ երեխաները դուրս գնալու տեղ կար, դու չգիտես անձրևի արևի տակ, եկա որ հասավ արդեն, այդտեղ չգիտեմ մեզ նկարահանեցին տեղ, ռուսները եկան նկարահանեցին, մեկը պարկած քնած գետնի, մեկը մի փալասի վրա, մեկը չգիտեմ ինչ, խայտարակ վիճակ էր, ահա որ էր, մեկ էլ արդեն ուշացանք, որ արդեն ցրտեց, դե սեպտեմբերը արդեն քամի ա լինում, ոնց էլ չլինի, եկանք հերս բառել չխոսում, կալասկի վրա, ասենք ինչ անենք, ես մարդու ոնց պային գիշերը, ինչ պետք է անենք, ու տենց զինվորներ կային, մեր տղաներից 2 հոգի եկան, թե մենք կօգնենք պապիկին, եկեք տանենք համալսարանում տեղ կա, մեր Ստեփանակերտի համալսարանում տարան տեղավորեցին, տեղավորելը սենց էլ ենքան որ քամի չգա, մեկ էլ այդ զինվորներից 2-ը կազմակերպեցին սնունդ էին բերում երեխաներին, մի հատ հաց, քաղցր կաթ, իրանց տուշոնկաներից, մեր տղերքը մեզ օգնել են, փառք իրանց, շատ ապրին, գոհ շնորհակալ ենք, մի խոսքով մեզ ապրեցրին, նրանից հետո, ինչ որ ալյուր ձետ, մեր պահեստներում թաքնված ինչ որ բաներ կար, մեկը մյուսին ասում էր, որ պահեստ են գտել, այսինքն Ղարաբաղում, Ստեփանակերտ քաղաքում, պեսոկ էր, ձեթ էր, ալյուր էր, շատ լավ էլ կար, այդ ամեն ինչը կազմակերպել էր, որ ժողովուրդ ասեն, բացեք դուրս են գալիս, սոված չենք մնում, Ստեփանակերտում արդեն եւ ձեթ ունեցանք, եւ պեսոկ ունեցանք, եւ ալյուր ունեցանք, եւ դրոժ ունեցանք, ու սկսենք այդտեղ լավաշ թխելը, լիշնի ես լավաշ եմ թխել, բաժանել եմ ժողովրդին, 10 օր մնացինք տեղ,
այդ հատակին պոլերի վրա, չգիտեմ ինչ, տնտեսագիտական կաբինետ էր։ Այդտեղ աթոռների վրա լուսացրինք մեր ինչ ասեմ, 10 օր մենք մնացինք տեղ, սեպտեմբերի 30-ին, երեկոյան ժամը 11-ին, վերջին ավտոբուսով մենք հազիվ դուրս եկանք, արդեն թուրքերը քաղաքում ֆռռում էին։ Ես լիշնի թուրք եմ տեսել, 4 հոգի իրանց ծև ջիպով, մենակ ծիծաղել են մեր վրա, որ դուրս են գալիս, բայց որ ուզենային, այդ թուրքերը մեզ հանգիստ կկոտորեին, ձեռ չեն տվել, ազնվությամբ եմ ասում, մենակ արհամարական ծիծաղել անցել են։ Ես Ստեփանակերտում թուրք եմ տեսել։ Եկանք մեր այդ կառավարության շենքի մոտ, այդտեղ ռուսերը տանկով մեզ շրջափակեցին, որ թուրքերը չհարձակվեն, ու այդպես էլ հազիվ մի կերպ դուրս եկանք։ Սեպտեմբերի 30-ին ժամը 11-ին, որ տեղ հասանք, դուրս եկանք, ընթացքում երկու տեղ մեզ գրանցել են։ Մինչև Գորիս հասնելը ու մի հատ թուրք կար, մաքուր հայերեն էր խոսում։ Մեկն էլ թուրքերեն երեխաներին էր հաշվում, տղամարդկանց վրա էին ուշադրություն դարձնում, քանի տղամարդ էր մեջին, քանի կին էր մեջին, հաշվառին բրծան, մեզ էլ ոչ մի բան չասին։ Ու գնացին, մի հատ թուրք էլ հանգիստ հայերեն խոսում է, ես էկոլոգներից եմ, ասում, դուք որտեղից եք, ասի Դրամբոնից, ես մտել եմ այդ ձեր Դրամբոնի ոսկու հանքը, դե ես չգիտեմ ոնց ա մտել, բայց այդ մարդը մաքուր հայերեն խոսում էր, սպիտական մորթ էր, չես ասի, որ դա թուրք էր, ոչ մի բան չարին, հաշվեցին քանի երեխա, քանի տղամարդ ու գնացինք, հաջորդ պոստում արդեն Գորիս էինք։ Գորիս էինք, մեզ ընդեղ շատ չարչարեցին, անձրևի տակ մտանք, էլի անընդհատ նկարում էին, բայց ոչ մի օգնություն էլ չցուցաբերեցին։ Արդեն լրագրողները ես ինքս մոտիկացա, որ մենք ցուցադրում ենք, մենք կրկեսենք, ինչ եք անում մեզ, տարեք մի ջահաննամ տարեք, երեխեքը անձրևի տակ մեռնում են արդեն։ Երեխեքը քնում է, վեր են կենում, լուսադեմա, արևի տակ, բան, մենակ ընդեղ միրգ ու կոֆե հյուրասիրեցին, այդտեղից որ դուրս եկանք ավտոբուսներում մեզ ինչ որ պայոգներ էին դրել։ Սկի չեմ էլ հիշում, մենք անտրամատիր էինք, ախորժակել չունեինք, ով էր հաց ուտում։ Մենակ սուրճ ենք խմել հիմնականում, միրգ ենք կերել, չգիտեինք ուր ենք գնում։ Որոշեցինք այդտեղ, քանի որ ես բժիշկներից մեկը Վարոսյան Արտուրը գյումրեցի էր, իմ բաժնի վարիչներ, ես կոորդինացվեցի, որ գնում եմ Շիրակի մարզ։ Մտածելով, որ գոնե մի ծանոթ մարդ ունենամ։ Դե իհարկե էլի շնորհակալ եմ մեր Վարոսյան Արտուրից, մեզ եկավ տեսավ, շատ հաճելի էր, երեխեքիս սիրեց, ջերմ ընդունեց մեզ, 2-3 ժամ զրուցեցինք, հիշեցինք մեր գոսպիտալի հիվանդների, մեր լավ օրերը հիշեցինք։ Դե ամեն դեպքում ես դրա համար եմ հասել Գյումրի, այսպես աշկերս փակ դրա համար եմ հասել, որովհետև մեր Վարոսյան Արտուրը վնասակար չէր, որպես լավ մարդ կոորդինացվել եմ ստեղի վրա։ Նրանից հետո ծղճուղոնս դրեցի, ասի ժողովուրդ ջան, դե գնում ենք մենք Շիրակի մարզ, գնում ենք Գյումրի։ Բերին ավտոբուսը կայնեցրին, ժողովուրդը կեսը գիտի Գյումրին ինչ է, որտեղ է, ինչ քաղաք է, կեսը չգիտի։ Մի խոսքով մեզ բերին հասրին հենց քաղաքապետարանի դեմը կարտոշկի պես թափին։ Թե ով իշ կդառնան, իշկաներ չգիտեմ։ Ու տենց էլ դրանից հետո սպորտ դպրոցն էին, 41-րդ դպրոցը մեզ տարան այդտեղ, արդեն դե երևի մի 12 օրը ես աշկս չէի փակել հեչ, տեղավորվեցինք մի օր, այդ օրը շատ լավ քնեցի, զգացի, որ ապահով ձեռքերում ենք արդեն, ու այդ օրը շատ լավ քնեցինք, շատ շնորհակալ եմ այդ 41-րդ մարզադպրոցի տնօրինությունից, հաջորդ օրը մեզ թույլ տվեցին լողացանք, ինչով կարողացա մեզ օգնեցին հիգիենայի պարագաներից, նրանից հետո մենք վարձով տուն ճարինք, տեղափոխվեցինք Երևանյան խճուղի, 147-րդ շենքը, 17 կվարտիրան։ Ու արդեն սկսենք նորմալ ապրել, դե ինչ ասեմ, այդ տունը ծախվել է, հիմա տեղափոխվել ենք, 1 տարի եւ ավել մնացինք այդ տանը, գոհ շնորհակալ ենք, շատ լավ էր այնտեղ, ավելի լավ էր, քան հիմի այստեղ ենք, դե քաղաքից դուրս չենք եկել, ընդամենը թաղամասն է փոխվել։ Հիմա երեխաներս հաճախում են 45-րդ դպրոցը, էլի նույն դպրոցն է մնացել, դպրոցի տնօրինությունից էլ եմ շատ գոհ, դասղեկներից էլ եմ գոհ,
Մենակ մեր հարցը, մեր բախտը չի բերում, որ աշխատանք գտնենք։ Մնացած հարցը ոչինչ։ Իմ Արցախին կուզենայի ասեի, որ թող մեզ սպասի։ Վստահ եմ, որ հետ են գալու։ Մեզ այնտեղ ունենք դեդո բաբո, մեր տրադիցիայով, մեր հարսանյական արարողությունները հարս ու փեսան միշտ գնում էին այդ տատիկ պապիկը, մենք այդպես էինք ասում, դեդոն բաբոն։ Դե չգիտեմ, դուք տեսել եք այդ նկարները թե չէ, բայց դա մեր տրադիցիան է, դրա կողքին էլ մեր այդ զաքսն է։ Մինչև դեդոն բաբոն տեսում չենք, դեդոյի բաբոյի օրտնանքը ստանում չենք, զաքս չէին մտնում մեր ջահելները։ Շատ հույսով եմ, կարոտում եմ, մեր Արցախը պետք է իրան ամուր պահի, որ մենք էլ վերադառնանք։ Ես ուրախ եմ, որ ծնվել եմ Արցախում, դաստիարակվել եմ Արցախում։ Մենք կոչում ենք զտած հայ, իսկական հայը հենց Ղարաբաղցին է։ Շատ եմ լսում աչուզախ, որ այլ ազգ են, բայց ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, մենք արցախցիներով զտած հայ ենք, մաքուր հայ, զտած են, որ ասում են, կաթը զտած է, սերը անջատում են շիճուկից։ Մենք հենց այդ զտած հայն ենք, թող որևէ մեկը դրանից վատ չզգա, ուրախ եմ, որ դաստիարակվել եմ Արցախում, ուրախ եմ, որ մարդկությունս և կրթությունս ստացել եմ Արցախում, հույսով եմ, որ նորից կգնամ իմ Արցախ հայրենիքը ծաղկեցնեմ։